смерть. Ոնց չեմ սիրում իմ գործը։ Ես որտեղ եմ։ Դու ոնց ես մտածում։ Ես շտապում եմ։ Ես հիմա պիտի մեքենայի մեջ լինեմ։ Բայց ուր է այդ մեքենան, չեմ հասկանում։ Նստի։ Մի հատ ծխեմ գնանք։ Սկզբից շտապ օգնության մեքենա եկավ։ Հետո ինձ պարկասրեցին պատգարակին։ Ու հետո մեռել ես։ Պաստորեն դու ել։ Հա, ես եմ։ Ես քեզ ուրիշ ձև էի պատկերացնում։ Ուզում էիր սենս լինեի։ Հա։ Չէ։ Բայց ես սեն չէի ուզում մեռնեի։ Այսքան անիմաս չէի ուզում մեռնեի։ Բա ո՞նց էիր ուզում մեռնեիր։ Չգիտեմ։ Գելերի բաժին դառնայի։ Գրողի ծոս տասնեի, բայց սենց… Բայց սենց չմեռնեի, ինչ ասա։ Անիմաս… Ոչ մի նոր բան։ Մեռնելը։ Գոնե հետ աչքիր մեռնեի։ Մահանալու հետաքրքիրը որն է։ Կուզեիր այսենց մեռնեիր։ Չէ, սենց չեմ ուզում, սենց չեմ ուզում։ Ինչի՞։ Չէ, էլի, չէ։ Sent. Is get her sent? Ես անցագործ չեմ։ Ես անցագործ չեմ։ Այսպես չեմ ուզում։ Առաջին անգամ եմ քո նման մարդ տեսնում։ Չգիտեմ քեզ ոնց գոհացնեմ։ Ես գիտես ոնց կուզենայի մեռնել, որ մարդիկ իմ մասին երկար խոսեին։ Լավ։ Պատկերացրու առանց պատճառ, ինչքան կխոսային։ Նեղացնում ես։ Լավ։ Հետաքրքիր էր։ Միանգամից, գլխից, առանց ցավ։
Փաստորեն դու ամեն ինչ կարողանում ես անել, հա? Բա դու ինչ էիր մտածում? Դե որ այդպես է գիտես ոնց կուզենայի մեռնել։ Ինչպես հերոս։ Օրինակ Հունան Ավետիսյանը, որ ինձ հավեր շիշեն։ Շատ լավ տարբերակա։ Քո համար կանեի։ Ուղղակի հիմա պատերազմ չկա։ Ուրեմն եթե շտապօգնության մեքենան գնում է, հասնում է կամրջի մոտ, որտեղ տեսախցիկ կա, ու չգիտես ինչի մեքենան շրջվում է, մի քանի պտույտ տալով ընկնում է գետին և միանգամից հրդեհ ապրնկվում, ես բուժ կրոջը թևիս տակ եմ վերցնում, ժիշկին դնում եմ ուսիս, մեքենայից դուրս եմ գալիս, փրկելով նրանց կյանքը, հետո վերադառնում եմ մեքենա, որ վարորդի կյանքը փրկեմ, վարդին մեքենայից հենց դուրս եմ նետում ու մեքենան պայթում է, ու ես մեռնում եմ։ Գիտես ինչի համար է տեսախցիկը։ Լավն էր, քո համար ես կանեմ բացառություն, պատրաստ ես։